Այն որ փաստ է անջարը այսօր մուսալերցիներուն հավակական գյանքի, ասինքն գետրոնն է, մուսալերցիներու համայն մուսալերցիներուն գետրոնն է, բարեբախտաբար խոս այդ պարպար դագավին գշարունակե կոյադրել և ժողովուրդը գշարունակե խոսիլ։ Աշխարի մեջ իշտ է մուսալերցիները ամեն դեղ են, մոտավորապես 30,000 մուսալերցիներ կան աշխարի տարածքին, և բնական է հին սերունդը ավելի լավ կխոսի մանավանդ արևմտյան ափերուն վրա, բայց փաստ է, որ մուսալերան պարպարը ամենե շատ այսօր կգոյադևե և կխոսվի մեկ անջարի մեջ, և երկրորդ մուսալերան պատմական գյուղերեն Վաղխի մեջ, որովհետև հոն ժողովուրդը այլն չի գիտեր, բայց կխոսի մուսալերան պարպար։